Երևի թե տիրոջ կամքներ, որ այդպես պիտի լիներ. 2021 թվականին նամակ գրությունը ստացանք, որ Բուդապեշտից Հունգարիայի Պիտեր Բազմանդ կաթոլիկ համալսարանի ուսանողներ գլխավորությամբ այդ համալսարանի հայագիտական ամբիոնի վարիչի Բալինտ Կովաչի Հայաստան պիտի գան եւ խնդրանքներ ամենայն հայոց կաթողիկոսի հետ հանդիպում կազմակերպել։ Եվ այդպիսի հանդիպումներ եղել էին, ուսանողներ, որոնք գալիս էին, մանավանդ որ այդ համալսարանը սերտ կապեր ունի մեր մանկավարժական համալսարանի հետ։ Հետո պարզվեց, որ հայտուղտավորների խմբի մեջ լինելու է Հունգարիայի փոխվարչապետը, Ժոլտ Շեմյենը, որը այդ համալսարանի շրջանավարտ է և ուղտավորաբար գալիս է Հայաստան։ Բնականաբար երկրի փոխվարչապետ պիտի ընդունենք և նրան ընդունեցինք, թեև այդ ժամանակ մենք Հունգարիայի հետ դեռ սառեցված դիվանագիտական հարաբերությունների մեջ էինք։ Եվ այդ առիթով պարոն փոխվարչապետը եկավ, հանդիպում ունեցավ առանցին Վեհապար Հայրապետի հետ, իր մի քանի ուղեկիցների հետ, և բնականաբար խոսքը գնաց Հայաստան-Հունգարիա հարաբերությունների, թե ցավոտ անցյալի, թե ապագայի հետ կապված, Վեհապար Հայրապետը ասեց, թե ձեր քրիստոնեական, բարեկամական վերաբերմունքի ամենալավ ցուցանիշը կլինի, եթե նույնիսկ մի գերեվարվածի դուք կարողանաք տուն վերադարձնել, գոնե մի։ Եվ այդպես այդ հարցը սկսեց քննարկվել, որ Հունգարիայի կառավարության միջոցով մեր գերեվարված զավակներ կարողանան վերադառնալ տուն։ Այնպես եղավ, որ մի քանի ամիս հետո ես տեղեկությունը ստացա իր գրասենյակից, որ գործընթացքի մեջ է, և ամենայն հավանականությամբ պիտի բարի արդյունք ունենա։ Այսպես, ուրեմն, նամակագրություն, կապեր անընդհատ տեղեկատվություններ, միմյանց ինչ է լինում, ինչպես է լինում, և այլ, և այլ, և դեկտեմբերի 29-ին նոր տարվա կարծես թե նվեր լիներ, և դեկտեմբերի 29-ին նոր տարվա կարծես թե նվեր լիներ, ընդամենը 2 օր առաջ ինձ իր գրասենյակից լուրը եկավ, որ եղել է և վերադարձվելու են 5 գերիներ։ Բնականաբար գիտեք, ուրախությունը մեզ համար ամեն մի գերիի վերադարձնել հարազատ զավակի վերադարձի ուրախություն է բերում։ Երբեմն այդ պահին ես կարդում էի, ասում էի, արդյոք ճիշտ է, թե ոչ։ Եվ հետո արդեն արտգործնախարարությունից հեռախոսազանգ ունեցա, և ինձ էլ հրավերեցին, որ ներկա լինեմ օդակայանում փոխանցմանը։
անմոռանալի օր էր, իսկապես անմոռանալի օր էր, ես նույնիսկ չէի հասկանում, թե ինչ է կատարվում այդ սպասումի ժամանակ, հետո եկան դեմքեր, մարդիկ, որոնց այդ նախապեսելի հանդիպել էինք և սրանք կարծես արդեն հարազատ լինեին ինձ, հունգարացիները, ովքեր որ ուղեկցում էին։ Եվ բնականաբար օդակայանում այդ ամեն ինչը փակ էր կատարվում, և նույնիսկ մենք չտեսանք, թե իրենց ինչպես օդանավից տեղափոխեցին դեպի այդ հատուկ փակ ավտոմեքենան, բայց իմ խնդրանքին ընդառաջեցին, մի ռոպեով մտնեմ, ասեմ, բարի եկեք էլ տղեր, կոշնությունը ստան, դուրս կամ, ինձ թույլ տվեցին մտնելու այդ մեքենան։ Մտա և այդ հուզիչ պահը երբևէ խոսքով չես կարող արտահայտել։ Քո հարազատ կորուսյալ ծավակին հանկարծ գիրկ տես առնում։